Cristine Vartanian. Nach այսօր այս դահլիճում տիրո կատարվողի մասին, գիտեք, այնքան պարզ է ինչ է կատարվում։ Հիմա դահլիճում մեծամասնություն եք, նախագահությունը ձերն է, ուժայինները ձեզ են պաշտպանում, ու կուզեք կանջատեք ընդդիմադիրների խոսափողը, կուզեք ձայնից կզրկեք, կուզեք նկատողություն կանեք, բայց պարզագույն ճշմարտություն կա, էլի ոչ մի իշխանություն հավերժ չի, ու երևի մեկը ձեզ պիտի ասի, որ Նիկոլ Փաշինյանից հետո կյանք կա ամեն դեպքում։ Հիմա գալով արձանագրումներին, ես վստահ եմ, որ դուք բոլորդ շատ լավ հասկանում եք ինչ եք անում, եւ այդտեղ ոչ ձեզ ապացուցելու, ոչ համոզելու որևէ բանի կարիք չկա։ Ուղղակի մեր հանրության համար արձանագրենք։ Դուք այստեղից ինքներդ եք ասում, որ չկա սահմանագծման եւ սահմանազատման հիմք։ Փաստացի, դու իրավական հիմք համաձայնեցված քարտեզ, որով իրականացնում եք գործընթացը։ Փաստացի, դուք կատարել եք ամբողջ բանակցային պրոցեսում Ադրբեջանի պահանջներից հերթականը, որ առանց հիմքը ֆիքսելու իրավական նախաձեռնել եք գործընթացը, ու մյուս հանցանքը այն է, որ այդ գործընթացը նախաձեռնել եք մեր պաշտպանական գծի ամենաուժեղ հատվածում, որտեղ մենք ունենք կահավորված դիրքեր եւ որտեղ դժվարություն կա Ադրբեջանի համար տարածքներ գրավելու։ Ինչ է ստացվում։ Փաստացի Ադրբեջանը որտեղ չի կարողանում իր ուժերով ներխուժի, դա անում է ձեր ձեռքով։ Հիմա մանիպուլյացիաները էստեղ, գյուղ չենք հանձնում տարածքա, հա, փաստը այն տարածքները, որի մասին խոսում եք, դրանից առաջ են հայ զինվորները կանգնած, թե հետ։ Ու խոսում եք հայ զինվորների հետ կանչելու, հետ քաշելու մասին, չէ՞։ Սրանով կազմակերպվում է ամբողջ Տավուշի առաջնագիծը։ Երկրորդը, նկատել եք, որ վերջերս դուք Ալիևից ավելի շատ եք սկսել հայ ժողովրդին սպառնալ պատերազմով։ Երրորդը, այն քարտեզը, որ ցույց եք տալիս, այդ տեսքով գոյություն չունի։ Ուգուցե հապկից կամ որևէ այլ բանի առաջ նախապայման դնելուց առաջ Ադրբեջանի առաջ նախապայման դնեիք գրաված, օկուպացված տարածքներից դուրս գալու։ Հետևապես, ես վստահ եմ, որ դուք այս ամեն ինչ հետևանքներ շատ լավ պատկերացնում եք, բայց բոլոր այս հրամանները կատարողները պիտի հասկանան, որ սա հանցագործություն է, որևէ մեկը իրավունք չունի անել այս գործողությունից որևէ մեկը, ուգուցե դուք ձեր հարցերը լուծել եք, ունեք երաշխիքներ, բայց այս մարդիկ, ովքեր այսպիսի հրամաններ կկատարեն, պատասխանատվություն են կրելու, վաղ թե ուշ։ Հարցում էր ուղղ։ Հարց չկար, արձանագրումներ էր, շնորհակալություն։ Հրետորա, այս քննարկումներին կարիք կա արձագանքելու, հարգելի կառավարություն։ Ձեր ակնարկներին կարձագանքի Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Ես օգտվելով առիթից նախ շնորհակալություն եմ հայտնում արձանագրումների համար եւ փորձեմ արձանագրումներին արձանագրումներով պատասխանել։ Նախ ես այս դահլիճում բավականին երկար գործել եմ որպես ազգային ժողովի պատգամավոր եւ իմ կարծիքով տվել եմ ամենևին էլ ոչ այնպիսի հարցեր, որոնք չի կարելի սուր անվանել։ Բայց ես չեմ հիշում, որ որևէ մեկին անձնական վիրավորանք հասցրած լինեմ, բացառության այն դեպքերի, երբ որ ինձ դիտավորյալ հասցվել է անձնական վիրավորանք։ Սա որպես արձանագրում, որովհետև խորթի կարգով էլ, եթե թվում է, թե իմիջիալոց ասեմ ձեզ, որպես ժամանակին ընդդիմություն գործած, այդ ընդդիմության մեջ այդ ընկալումը կա, որ թվում է, թե որ եթե ինչ-որ մի բան ես ասում, հետն է հայհոյանք ես տալիս, դա ուժեղացնում է խոսքը, ընդհակառակը։ Ընդհակառակը, դա վկայությունն է այն բանի, որ ասածիդ մեջ այդքան վստահ չես, այսինքն փաստարկները սենց դոպինգ տալու անհրաժեշտություն ունեն, բայց այդ դոպինգից այդ փաստարկը իրականում բան անում, թուլանում է, որովհետև դոպինգը ընդամենը պահի ազդեցություն ունի։ Ինչ վերաբերվում է նրան, որ սպառնում են պատերազմով, ես գիտեք, դուք այդ թվում, ոչ միայն դուք, մենք էլ մեզ քննադատել ենք այն բանի համար, որ մենք իրադրությունը մեր ժողովրդին ինչ-որ իրավիճակներում չենք ներկայացրել։ Բա դուք էլ եք ես, բա ինչի չեիք ասում, բա ինչի ես բանը չեիք ասում, բա դուք գիտեիք, մենք չգիտեինք, բա դուք տեղեկատվություն ունեիք, մենք չունեինք տեղեկատվություն։ Եվ ես էլ ասում եմ, եթե բա ինչի պարեցիր Շուշիում, բա ինչի ես ասես, բա կամ այդ պտի ասեի, կամ էլ պտի հակառակը ասեի, ասեի հակառակը, ինչ էր ներու ձեր ռեակցիան հակառակին ասելու, որովհետև այն ժամանակ, եթե
obiectiv oren arreres fe în giravici, e vând vorum, ai inci ora sumem, apatul celie. Inci păti aseing, păti aseing vor, vor, asoli sunt vercin asei. Aseți, păti asei vor, ghidec în jur, ciști tarberea că e cam ciști ce, în ara vor tarberea că nena vor gan ca să vor lerne în Garabaga, azerbejdjanii cazmu, Karoghe unenal inkhnavarutyun ënd vor men arzanagrvan vor da linelu e hay azerbejdjanakan inkhnavarutyun da e a yeghel 2018 tvakani banaktsayin gortsntatsi bovandakutyunə yev sa apatsutseli a yes dra masin khoselem yes da apatsutselem dran arzagank bovandakayin chi yeghel thogh esorel durs gan bovandakayin arzagank Asen etpes chi vorovhetev, etpes chi vorovhetev, etpes chen karogh ughaki. Yete portsen, eli kveradarnank, menak chase ka, eli sksetsik nakhkinnerits khosel. Mer sxalnerits enk hetevutyun anum. Inkhs im sxalnerits em hetevutyun anum. Vorovhetev duk inz en zhamanak asumek, inch'i es asel? Artsakha Hayastana yev verch en zhamanakva hamar. Himikva hamar asumek, inch'i ch'es asum Artsakha Hayastana yev verch? Să ia ze retorica nesorva. E că cognoroșveng. Srama sinahuscă. Inci vera bervuma himk linel ce linelun. Batar ca capes hamadza în ce mdeset. Almata e hrcea ca ghiră, himka. E mer ca cacam paimana vorbați în hamadza în almata e hrcea ca ghiră, himka. Himamen pet ca vera arta dreng. Almatai hrchakagri himan vra sahmanner ele em asum voch te stegtseng al verartadreng arzagank Ձեր ասացի միստ վար հատվածը իմ ասացի այդ որևէ կապ չուներ ձեզ ամեն անգամ ձեր հայտարարություններից հետո արձագանք լինում է նախագահների կողմից էլ նախագահների գրասենյակներից այնքան են արձագանքել որ արդեն անիմաստ են համարում համանախագահներն են ձեզ անգամ արձագանքել բայց դա թողնենք մեր ժողովրդի իրոք մեղքա դետալների մեջ քան մտնելու հայտարարությունները կարող եք կարդալ վստահ եմ այդ կարող եք անել հիմա կասեք ձեզնի ես վստահ եմ որ ձեր ու ԿՊ-ի մնացած անդամների համար հիմքը Ալմաթան Ադրբեջանը որտեղ է հայտարարել, որ իր համար հիմքը ու որտեղ է այդ քարտեզը ֆիքսված։ Բացի ձեր, այսինքն մտքից, այդ քա որտեղ է ֆիքսված։ Միա՞տ է։ Ահայում եւ Սոչիում։ Ստում եք, չի ֆիքսված քարտեզ, որը Ադրբեջանը ասում է, սրանով համաձայն է դեմարկացիայի եւ դելիմիտացիայի։ Եթե ֆիքսվել է, պայմանավորվել է արդեն, լավ ասեք, այդ քարտեզ, այդ թվականի քարտեզը ասեք, որտեղ ես այլ բան եմ տեսել փաստաթղթերում։ Եվ երկրորդ ամենակարևոր հանգամանքը Խնդիրը այնա, որ դուք ներկայացնելով սպառնալով պատերազմում զիջումները ներկայացնում եք որպես պատերազմը կանխելու եղանակ։ Հայաստանը վերջին անգամ երբ է պատերազմը ղալ Տիգրան Մեծի ժամանակ, երբ ենք մենք պատերազմ նախաձեռնել ընդհանրապես։ Դուք այդ զիջումների քաղաքականությունով էլ Արցախից հրաժարվեցիք, Սյունիքի ձորքերը հետ քաշեցիք այդ պատճառաբանությամբ։ Ամեն ինչ արդարացրել եք դրանով հիմա անգամ Ասել եք դրա դիմաց կլինի խաղաղություն։ Հիմա անգամ դա չեք կարողանում ասել։ Էլի զիջումը ասում եք, էլ չեք էլ ասում, որ դրա դիմաց խաղաղություն կլինի, անգամ դա չեք կարողանում երաշխավորել։ Այս ուղղակի արձանագրենք էլի։ Տիկին Վարդանյան, նախ Ալմատայի հրճակագրի հետ կապված գրավոր փաստաթղթում արձանագրվել է դա Պրագայի 2022 թվականի հոկտեմբերի 6-ի թղթում, այո, սահմանազատման հիմք, և 2022 թվականի հոկտեմբերի 31-ի Սոչի Եռակողմ հայտարարության մեջ Տիկին Վարդանյան, տեսեք, ամբողջ խնդիրը այն է, որ այդ քարտեզների թեման ինքը շատ բարդ թեմա է։ Դուք եթե վստահ եք, որ լավ գիտեք ինչ է նշանակում քարտեզ, որովհետև մի թվականի քարտեզ գոյություն չունի, հասկանում եք, մի թվականի քարտեզ գոյություն չունի, այսինքն կա քարտեզի երկայնք, Քարտեզի երկայնքով տարբեր Հայաստանի Հանրապետությունը եւ Ադրբեջանական Հանրապետությունը սահմանի տարբեր կտորները համաձայնեցրել են տարբեր թվականներին եւ չկա մի թվականի քարտեզ, որը կպատկերի մեր սահմանագծի ամբողջ երկայնքը դե յուրե իրավական նշանակություն ունեցող հարգելի գործընկերներ, հասկանեք, սենց նրբություններ կա Հարգելիս, մեզ ձեռնտու
քարտեզի մասին ձևակերպումը առնվազն ճիշտ չէ, որովհետև պետք է լինի Ալմատի հռչակագիրը նշանակում է խորհրդային միության իրավական նշանակություն ունեցող ամենավերջին քարտեզները։ Շո հարգել գործընկերներ, հիմա բոլորով հարցեք տալու, ես հիմա հասկանում եք, հնչում է կոնկրետ նկատառում, ես այդ նկատառման պատասխանում եմ։ Դուք արդեն որ երրորդ անգամ, կարող է մեր սխալն է, մենք էլ մտածում ենք, լավ, դե ինչ որ դետալներ կա, այդքան մանրամասն մի բան էլ չասենք։ Հիմա ասում եք, որ թվի քարտեզ, որ թվի քարտեզ, որ թվի քարտեզ, որ թվի քարտեզ։ Այդպիսի մի տարվա քարտեզ, որ կնկարագրի մեր ամբողջ սահմանագիծը, մի թվի քարտեզ չկա, որ ես ասեմ, այ, այս թվի քարտեզով, այս թվի, դա վերաբերվել է հարգելի Տիկին Խամոյան, դա վերաբերվել է զորքերի հայելային հետ քաշման առաջարկին խորհրդային միության գլխավոր շտաբի քարտեզների հիման վրա, դա Պարոն Մանուկյան, դերողություն, այդ թվում խորհրդային միության, այ պարոն Օհանյանին էլ կարող եք հարցնել, ինքը գոնե այդ ինֆորմացիային տիրապետում է, այդ թվին խորհրդային միության գլխավոր շտաբի մի թվականի միասնական քարտեզ, որ մի քարտեզ մի կտորից գոյություն չունի, գոյություն ունի տարբեր, հասկանում եք, կա քաղաքական արձանագրումներ, որովհետև քաղաքական արձանագրման համար առանձնապես պրոբլեմ չի ասել այսինչ թվի քարտեզ, բայց իրավական արձանագրման համար, որովհետև ամբյոնին մոտենալ ասել 74, 75, 74-ից 78, բայց այն մի կտորը 91, այս մի կտորը 85, եկ ասեք ընդդիմությունը, կասի ընդհանրապես, մի րոպե, այսինչ արիք, մեր սա սահմանները քանդուք հարաբարեցիք, պրոբլեմն էն է, որ ես ձեզ հիմա, որ այդքան հարց եք տալիս, ասում եմ, որ մի թվի քարտեզ գոյություն չունի, եկեք այս կետի վրա, այս պունկտը… Պարոն Վարչապետի, պարոն Մանուկյան, լրեք էլի, պարոն Մանուկյան, բայց պարոն Վարչապետի, ես ձեզ հիմա… Դա բանակցային գործընթացա, որի շուրջ էլի կան բազմաթիվ նրբություններ, պարոն Մանուկյան, որը այդ նրբությունները չիմանալով կարող եք սխալ տպավորություն ստանալ։ Պարոն Վարչապետ, ես մի հստակեցնող հարց տամ էլի, քանի որ մենք ըստ էության այս նիստը, քանի որ արդեն դելիմիտացիայի տեխնիկական դետալների մեջ է մտել, եւ որ դուք ասում եք, Տիկին Խամոյան, լսեք էլի, ձեր համար էլ եմ հստակեցնում, Տիկին Խամոյան, ձեր համար էլ եմ հստակեցնում, պարոն Վարչապետ, ճիշտ եմ, չէ՞, հասկանում, որ երբ որ դուք ասում եք մի թվականի քարտեզ գոյություն չունի, դուք դա ասելով պայմանականորեն քարտեզ երևույթը բաժանում եք երկու մասի, քարտեզ բառլիս իրավական իմաստով և քարտեզ թղթի վրա, այսպես ասենք, ֆիզիկական քարտեզ, և նկատի ունեք, որ Հայաստան, խորհրդային Հայաստանի և խորհրդային Ադրբեջանի միջև սահմանները խորհրդային տարբեր տարիների տարբեր ակտերով են ֆիքսվել, դա նկատի ունեք տարբեր թվականների քարտեզներ ասելով, իսկ կոնկրետ քարտեզ գույցունի այն իմաստով, որ կարելի է կան քարտեզներ, որոնք արտահայտում են այդ բոլոր տարիների որոշումները, այդ թվում օրինակ 74-78-ի քարտեզները։ Պարոն Ռուբինյա, ես հասկանում եմ, որ դուք ուզում եք պարզացնեք, բայց հիմա ձեր հարցով դուք իրականում ավելի կբարդացնեք, ինչի՞, որովհետև հիմա ձեր ասացին, ես ստիպված եմ արձանագրել հետևյալը, որ հարգելի գործընկերներ, մենք նախ պետք է ճշտենք, թե ինչ է նշանակում քարտեզ, որովհետև մեր հարգելի սոցիալական ցանցերի օգտատերերը մեկ է տեսնում ես մամուլից, գրքից, հանրագիտարանից, տպում են նկարներ, ասում են, այ տեսեք ես քարտեզը, իսկ երբ որ քարտեզագրին ես հարցնում, քարտեզագիրն է խոսում քարտեզի մասին, դա մի թուղթ է, որ կներեք ներկաներից մի մասը, առնվազն մի մասը, առանց լրացուցիչ մասնագիտական օգնության չի կարող հասկանալ, թե ինչա ենտեղ պատկերված։ Հասկանում եք, ձե են, որ սոցիալական ցանցերում դնում են, այդ քարտեզից ոչ միայն
նույն թվի, ասենք 75 թվի կարող է 300 տարբեր քարտեզ գոյություն ունենալ, որովհետև այդ քարտեզը ունենալու մեջ ոչ մի բարդություն չկա։ Մեր չհասկացվածությունը ամբողջը հետևյալից է, որ մենք էլ ձեր հարցինի պատասխան, մենք խոսում ենք այն քարտեզի մասին, այսինքն դե յուրե տոպոգրաֆիական նշանակություն ունեցող քարտեզի մասին, մյուս դեպքում խոսում ենք տենց ընդհանուր ուրվագիծը պատկերող, հա իմիջիայլոց ասեմ, այն էլ որ ես ցույց եմ տալիս, դա ես ցույց եմ տալիս ուրվագիծ, որը շատ մոտավոր, ինչի մոտավոր, որովհետև քարտեզը սահմանագծման համար պիտանի այն է, որ իր վրայի կետը կարող են գնալ որոշակի խիստ ճշգրտությամբ, կարող են գնալ տեղում ասել, այ այս կետը հողի վրա այս կետն է, այսինքն հա կատիոնի մասշտաբի հարց 29800-ը ստացել ենք, ես պատմել եմ, ստացել ենք հանրագիտարանի տիտղոսաթերթից, որի տակ գրած է 29000, տիտղոսաթերթում գրած է 29800 եւ տակը գրած է 29743։ 29743-ը այն թիվն է, որը այդ թվում, պարոն Օհանյան, ձեր կառավարության օրոք կառավարությունը հաստատել է որպես Հայաստանի Հանրապետության հողային հաշվեկշիռ։ Դուք գիտեք, դուք էլ դրա օգտին քվեարկել եք, ես էլ եմ դրա օգտին քվեարկել։ Նկատի ունեմ, մենք պետք է հասկանանք, որ իրականում այս տերմինները իրանք բարդ են եւ շփոթության տեղ։ Անյան, եկե կեզ ես հարցի իրավունք տամ, միանգամից տվեք էլի հարցը։ Պարոն Օհանյանի միկրոֆոնը միացրեք, համարենք, որ հարց տվեց։ Խնդրեմ, պարոն Օհանյան։ Լավ, շնորհակալություն։